Ես կուզենայի մենք մի հատ հասկանայինք մենք որտեղից շարժվեցինք և ուր հասանք։ Շարժվելը ես վերցնում եմ մի քիչ հնից, վերցնում եմ 1965 թվից, 1965 թվից հայության մեջ կտրուկ փոփոխություն տեղի ունեցավ։ Սփյուռքում փախստականի կարգավիճակով գտնվող սփյուռքահայությունը, կամաց-կամաց ուժ հավաքեց իր մեջ, արդեն դարա ոչ թե փախստական, այլ քաղաքացի այդ երկրների, ստեղծվեցին ավանդական կուսակցությունները, նորից վերբարձրացրեցին իրենց դրոշը, ժողովուրդը գտավ իր տեղը և ազգայինի ձգտումը ոչկալտում էր Սփյուռքում։ Բեյրութի պատերազմ եղավ ավելի ուշ, որտեղ մենք տեսանք, որ սփյուռքահայությունը ինչերի է ընդունակ։ Նույնը կատարվում էր Հայաստանում։ Մեր մոտ ավելացավ ինքնավստահությունը, մենք մեծ հաջողությունների հասանք Սովետական Հայաստանում։ Մենք ունեցանք հարյուրավոր գործարաններ, տասնյակ հազարավոր գիտնականներ, ինժիներներ, տարբեր բնակավարի աշխատողներ և մեր մեջ կամաց-կամաց ոսկլտում էր այդ հպարտության ուժը և ձգտումը ավելի մեծի։ Մենք տեսնում ենք մեզ որպես համաշխարհային ազգ, Սփյուռք Հայաստան իրար հետ միավորված։ Մենք ուզում ենք անկախ պետություն, մենք ուզում ենք պետություն, որտեղ մարդիկ կարողանում են ազատ ապրել, ազատության ձգտում կար, ազգայինի ձգտում կար։ Եվ այն պորտկաց 1988 թվին, չլիներ 65 թվից ստեղ այդ կուտակված լիցքը, չլիներ նաև 88 թիվը։ 88 թվին մենք մեր առջև խնդիրներ դրեցինք, ազատագրել Արցախը, Հայաստանի անկախության, Հայաստանը ձեռք բերի անկախություն, կառուցել մի պետություն, որը ժամանակակից կլինի և կապահովի իր քաղաքացիների ազատությունը։ Համաշխարհային ասելով ես նկատի ունեմ միայն աշխարհով մեկ սփռված, մենք մեզ համաշխարհային էինք զգում ոչ միայն այդ պատճառով, համաշխարհային, որտեղ մենք գիտակցում էինք, որ ստեղծված համաշխարհային քաղաքացիության մեջ հայերը ինչ դեր են կատարել, և մենք ուզում էինք շարունակենք այդ դերը կատարել, մեծ դեր հանուն մեզ, հանուն մարդկության։ 88 թվի շարժումը բերեց անսպասելի մեծ արդյունքների։ Ինքը շարժումը փոխեց Հայաստանը, Հայաստանի կյանքը, փոխեց խորհրդային միության պատմությունը, ազդեց աշխարհի համաշխարհային պատմության, աշխարհի պատմության վրա։ Մենք իսկապես ազատագրեցինք Արցախը, մենք իսկապես ստացանք անկախություն, մենք հաղթեցինք հերոսական պայքարում հաղթեցինք մեզ պարտադրված պատերազմում։ Մենք հիմքերը դրեցինք ազատ տնտեսության և ժողովրդավարության, հիմքերը։ Հետո սկսվեց շեղումներ, փոքր շեղումներ, հետո մեծ շեղում, մեծ շեղումը դա 95 թվի 96 թվի ընտրություններն էին։ Այդ շեղումը շարունակվեց, և բոլոր իշխանությունների օրոք այդ շեղումը շարունակվեց, և այդ շեղումը բերեց մի հատ շատ վտանգավոր մտքի մեր ժողովրդի համար, որ այս պետությունը մերը չի, այս պետությունը պատկանում է մարդկանց ինչ-որ խմբի, որոնք իշխում են և հարստանում են։ Այդ ընթացքում մեր պետությունը արագորեն միևնույն է զարգանում էր, անգամներով զարգանում էր համախառը ներքին արդյունքը, ստեղծվում էին պետական կառույցներ։ Մենք շատ օրենքներ կարողանում ենք ադապտացնել արևմտյան ժամանակակից պետության օրենքներ ադապտացնել Հայաստանում, բայց միևնույն է ժողովրդի մոտ ոսկլտում էր այն միտքը, որ այս պետությունը մերը չի, մեզ չի պատկանում։ Եվ երբ որ 18 թվին պորտկաց այդ ժողովրդի ցասումը, նպատակը երեքն էր։ Պետությունը վերադարձնել ժողովրդին, որպես ժողովուրդը զգա, որ ինքն է պետության տերը, ապահովել ազատություն, ապահովել օրինականություն և ազնվություն, և երրորդը շատ կարևոր էր մեր ժողովրդի համար, դա համերաշխության ապահովումը։ Մենք բոլոր դրական արդյունքներին, որ հասել ենք միայն այն ժամանակ, երբ որ մենք համերաշխությամբ կարողացել ենք միասին գնալ։ Հիմա ժամանակն է տեսնել այդ երեք միտքը, որը մեր ժողովուրդը իր մեջ պահում էր և ուզում էր իրականացնել, իրականացավ թե ոչ։ Ազնվության հարցում, վերցնենք ազնվության բաղադրիչ մասը, կոռուպցիան, որի մասին խոսվում է,
Հա, իսկապես, այն ելույթները, որոնք ուղղված էին կոռուպցիայի դեմ, այդ ձգտումը որոշ ասպարեզներում մի քիչ մեղմացրեց, փոքրացրեց կոռուպցիան, բայց դա կոռուպցիայի դեմ պայքար չէ։ Բոլոր պետությունները իր ստեղծման օրից անընդհատ պայքարում են կոռուպցիայի դեմ որպես շատ վտանգավոր երևույթի համար։ Եվ հայտնի են ձևերը, ոնց պետք է պայքարել, դրանք հայտարարություններով չի, ասֆալտին փռելով չի։ Դրա համար կան օրենքներ, կամ մշակված մշակույթ, որը Հայաստանում այս կոռուպցիայի դեմ պայքարելու հայտարարված ժամանակաշրջանում չէր կիրառվում։ Հա, կոռուպցիան մի քիչ նվազել է, բայց մենք առաջ չենք գնացել այդ հարցում։ Հայաստանն ուներ նաև խնդիր նախկինում եղած կոռուպցիոներների հարցերը լուծել, որտեղ իսկապես եղել են խոշոր կոռուպցիաներ, եղել են հանցագործություններ։ Բայց դա առիթը օգտագործվեց մտնել ամբողջ անցյալը ջնջել։ 5-6 հոգի, 7 հոգի մարդ կար, որոնց եթե կա պետական իրավական պատճառաբանություններ, կարելի էր անել և գիծ դնել գնալ առաջ։ Անընդհատ հետ գնալով մենք որևիցե մի բանի չենք հասնի։ Հա, իսկապես Հայաստանի համար շատ կարևոր է կոռուպցիայի դեմ պայքարել, դրա համար կան օրենքներ, ինստիտուտներ, ձևեր, այդ ամեն ինչը պետք է օգտագործվի։ Վերադարձավ պետությունը ժողովրդին։ Ոչ, պետությունը հիմա միանձնյա է, մի մարդ է որոշում Հայաստանի բոլոր հարցերը, Արցախի հարց, տնտեսություն, ներքին քաղաքականություն, դա ենք մենք ուզում։ Ճիշտ է, ասվում է, որ քանի որ շատ ձայն ենք ստացել, ուրեմն մենք ժողովրդի անունից ենք խոսում, ոչ։ Բոլոր այս տիպի պետությունները նույն ձև են շարունակում իրենց ճանապարհը։ Մեզ պետք է իսկական ժողովրդավարական պետություն, որտեղ տալանջատված են դատական համակարգը, գործադիր իշխանությունը և օրենսդիր իշխանությունը, և ոչ թե միանձնյա իշխանությունը։ Ժողովրդի բնական ցանկությունների վրա խաղալով դեռ խաղը կարելի է շարունակել, բայց այն ապագա չունի։ Եթե ես ծայրահեղացնեմ այս ճանապարհը, որպես մաթեմատիկոս նայեմ, թե այս ճանապարհը, որ շարունակում ես, ուր է հասցնում, դա անմակարդակ ոչ ազգային բռնապետություն։ Կստացվի, ոչ երկրի։ Մենք ունենք արդեն լուրջ պետական կառույցներ, մենք ունենք ազատ մամուլ, մենք ունենք քաղաքացիներ, որոնք որ անցել են մեծ ճանապարհ և գիտակցում են այդ ամեն ինչը, դա չի ստացվում։ Եվ երրորդ հարցը, համերաշխություն, ես երբեք Հայաստանը այսքան բզկրտված չեմ տեսել։ Ինչ համերաշխության մասին կարելի է խոսել։ Ժամանակների խզում է տեղի ունենում, սերունդների խզում։ Դեն է շպրտվում այդ ամեն կարևորագույնները, ինչին որ հասել ենք մեր ամբողջ ժողովրդով։ Ինչ է պետք, էլ դեռ առանձին թողնենք, որ ազգային հարցերը, որտեղ ժողովուրդը, երբ որ պահանջում է պետությունը վերադարձնել ժողովրդին, երբ որ ազնվություն է պահանջում, երբ որ համերաշխություն է պահանջում, բայց ինքը դրա հետ միասին տանում էր իր ազգային երազանքները։ Արցախում հիմա մեր մոտ ինչ իրավիճակ է։ Բավականին բարդ հարաբերություններ Արցախի և Հայաստանի ղեկավարների միջև։ Տպավորությունն է, որ Արցախի հարցը մի հատ ոնց որ թող մի կերպ լուծվի, ազատ մեզ համար ապրենք, այդ տպավորությունն է թողնում։ Այն նախադասությունը, որ և Հայաստանի, և Ղարաբաղի, և Ադրբեջանին պետք է գոհացնող լինի լուծումը, դա առաջի անգամ Գորբաչովը ասեց, հետո շատ շուտ հասկացվեց, որ այդտեղ չի թաքնված հարցը։ Հա, Լավրովն էլ պաշտպանեց, հա, շատ հենց գեղեցիկ նախադասություն է, որի տակ որևից է քաղաքական կամ ազգային ուժ չկա։ Մենք և Ղարաբաղի ժողովրդը պիտի իմանանք ինչ ենք ուզում, և մենք ասել ենք արդեն ինչ ենք ուզում, և հասնենք դրան, իհարկե պրագմատիկ քայլերով, հաշվի առնելով աշխարհը, հաշվի առնելով մեր ուժերը, հաշվի առնելով դեմներս և կողքերս, ովքեր են կանգնած, նամանանդ, որ աշխարհը մեծ արագությամբ փոխվում է։
Ինչ է պետք մեզանել, իմ կարծիքով։ Պետք է համախմբվել և ոչ թե համախմբվել ինչ-որ անձի կամ քաղաքական ուժի շուրջը, ոչ թե համախմբվել ինչ-որ անձի կամ քաղաքական ուժի դեմ, ես պետք է համախմբվել որոշակի գաղափարական հենքի վրա։ Մենք պետք է հասարակությանը կարողանանք համախմբել որոշակի գաղափարների վրա, և այդ գաղափարները ես գիտեմ, որ նույնն են բոլոր կուսակցությունների համար։ Եվ այս մեր համաժողովը և ակումբի հետագա գործունեությունը հենց նպաստելու է դրան։ Համախմբվել որոշակի գաղափարների, որոշակի պարզ սկզբունքների շուրջը, որը ոչ մեկը չկարողանա մեր ժողովրդին խաբել, և պետությունը իսկապես պատկանի մեր ժողովրդին, և մենք կանգնենք մեր ազգային հենքի վրա, գնանք առաջ, որտեղ մենք իսկապես համաշխարհային ազգ ենք բոլոր առումներով, և աշխարհով սփռվածությամբ, և մեր դերակատարությամբ։